Նախ քանյութին անցնելը քնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Գիտեք Ալիևը ինչու է հայերին ցանկանում ոչնչացնել, որովհետեւ Վիտալի Միլոնովի հերթական ապտակ ադրբեջանցիներին։ Սեպտեմբերի 27-ի առավոտյան հայազգի կյանքում տեղի ունեցավ մի իրադարձություն, որի մասին մենք երբևէ չենք մոռանա։ Շտամին որոշել էր, որ պետք էր պատերազմեր սկսի։ Աշխարհը լուր էր շտամին ստոր։ Հայազգի բարեկամ դարձած Վիտալի Միլոնովը բազում անգամներ անդրադարձել է Արցախ-ադրբեջանական հակամարտությանը, հայտնելով իր տեսակետը։ Այսօր նորից անդրադարձ կատարելով ասել է. «Գիտեք ինչու են ադրբեջանցիները ուզում հայերին ոչնչացնել։ Ուզում են ոչնչացնել, որովհետև հայերը աստվածաշնչյան ազգ են, առաջին քրիստոնյաներն են, առաջինն են եղել այդ հողերում, կառուցել են այնտեղ եկեղեցիներ և վանքեր, ցանկանում են ոչնչացնել, քանզի հայերը ունեն գիտություն և մշակույթ, ցանկանում են ոչնչացնել, քանզի հայերը ունեն 5000-ամյա պատմություն, իսկ Ադրբեջանը որպես պետություն ունի ընդամենը 100 տարվա պատմություն. Նրանք վախենում են իրականությունից»,- Ռուսաստանի պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնով։ Բիզնեսի հրեական ոսկե կանոնները, ինչու են հրեաները այդքան հարուստ։ Ներկայացնում ենք Միխայիլ Աբրամովիչի հրեական բիզնես 67 ոսկե կանոններ գրքից առանձնացված 22 գլխավոր կանոնները, որոնց պետք է հավատարի մնա ցանկացած իրական ձեռնարկատեր։ Ինչպես է հրեաներին հաջողում հսկայական կարողություն կուտակել, որն է նրանց հարստանալու գաղտնիքը։ Ինչու են հենց հրեա ժողովրդին հաջողում հեշտությամբ բիզնես կառավարել և ավելացնել հարստությունը։ Դեռևս 5 գրքերում է խոսվել դրա մի նկատմամբ հրեաների վերաբերմունքի մասին։ Հարյուրավոր տարիների ընթացքում այս մշակույթը չի փոխվել, հակառակը մեծ մասշտաբներով ընդլայնվել է։ Թող ձեր գործընկերոջ գույքը այնքան թանկ լինի ձեզ համար, որքան ձեր սեփականը, անկախ ամեն ինչից հրեա գործարարը ամենաարժանապատիվ բիզնես գործընկերն է, անտեղի ժամանակ մի վատնեք, ամեն վարկյանը պարգև է և այն պետք է արդյունավետ օգտագործել։ Հեռու մնացեք վատ հարևանից, օրը լավ սկսելու համար բավական է վերելակի մեջ հանդիպել լավ հարևանին կամ շենքի փնփնթան տատիկին։ Ոչինչ մի ասեք, եթե ասելիք չունեք, աշխատեք մինչև մոմի վերջին լույսը։ Եթե ձեր մոմը կյանք աշխատելու, ստեղծագործելու ցանկությունը դեռ չի մարել, չպետք է կանգ առնել, պետք է շարունակել և առաջ գնալ։ Նեղորվա համար գումարներ դրեք, այդ ներդրումը ձեր ապագայի համար է, որը կվերադառնա ամենաբարձր կապիտալով։ Միշտ ողջունեք մարդկանց, յուրաքանչյուր ոք արժանի է երախտագիտության։ Նրանք գիտեն, թե ինչ է հարստությունը։ Հարուստ լինելը 5 միլիարդ դոլար ունենալը չէ։ Այլս հրեական հայտնի ասացվածքի հարուստ է նա, ով ուրախը իր ունեցվածքով։ Ժամանակ գողացողը նույնպես գող է, ինչպես և գումար գողացողը։ Գուցե ծայրահեղ է ասված, բայց ժամանակի տնորինումը միլիարդներ տնորինելուն է հավասար։ Աշխատողներին ժամանակին վարձատրեք։ Անդրաժեշտություն չկա ասելու այն ամենը, ինչ մտածում եք։ Երբեմն պետք է ավելի շատ տալ, քան պահանջվում է։ Գործատուն պետք է տեղյակ լինի, թե ինչպես է ապրում իր աշխատողը։ Եթե ինչ-որ մեկը ուզում է սպանել ձեզ, ինքներդ սպանեք նրան։ Կարողացեք ասել, ինչ անդրաժեշտ է, արտահայտությունը հաղթահարելով հպարտությունը։ Թող ձեր խոսքը երթման նման պարտավորեցնի ձեզ։ Երբեք մարդկանց մի վիրավորեք, պլանավորեք ձեր կյանքը, պարգևատրեք ինքներդ ձեզ լավ աշխատելու համար, վստահեք գործը նաև ուրիշներին, գտեք հավասարակշռություն կյանքում։